Տիգրանը Օվանջանյանի մայրն է, Մուրադյանի մայրն է, իմ տղայի սպանել են Ղարաբաղի Ստեփան Ամգերտ քաղաքի Հայկազով զորամասում 39-138 զորամաս։ Այս նախկին իշխանության հետի աշխատող համակարգի մեջի քննիչներին պիտի վերահսկող դնեն եւ լրիվ նոր իշխանության մարդ լինի, նոր, լրիվ նոր, որը որ ցանկություն ունենա, այս հանցագործությունները բացահայտի եւ մեղավորներին պատժեն, իրոք պատժեն օրենքի ողջ խստությամբ, որովհետեւ մեզ պետք չի, որ սարքեն ինքնասպանության հասցնել, մեկին բերեն միած զինվորի դատեն մի 3 տարով ամունիցիայով են կողմից հանեն, մեզ դա պետք չի։ Պետք է լինի վերահսկողություն այս քննիչների վրա, ովքեր որ կոչկել են այս գործերը, եւ քննիչներից սկսած, ես հիմա ասում եմ, մեղավորների թողած պիտի քննիչների դատեն, որովհետեւ իրանք են կոչկել այս բոլոր սպանությունները, եւ բոլոր սպանությունների մեջ ես ասեմ, որ նույն ձեռագիրն է, եւ այս պատգամավորները ճիշտ է, երկու գործ դեռ լսեցին, այսքան հակասություններ իրանք նկատեցին այսքան այս երկու քրեական գործերի մեջ, բա որ մնացածը լսեմ, եւ դրա համար էլ իրանք չեն ուզում, որ ընդհանուր լինի, ուզում են անհատական լինի, որպեսզի քիչ երևա, որովհետեւ հանրության աչքին կծակի այսքան ծնողները ու այսքան հակասություններ արդեն շատ է լինում, իրանք ուզում են անհատական լինի, որ մի հոգի Երևան, քիչ-քիչ Երևան։ Հանդիպումը ակնկալում եք առանց նրանց ձեր հանդիպումը։ Ոչ, թող նրանք ներկա լինեն եւ ներկա լինեն պաշտպանության նախարարը, որովհետեւ այդտեղ գործեր կա պաշտպանության նախարարությունն է, ուղարկել է բանը իրան, քննիչը ուղակի պաշտպանության նախարարի ուղարկածն է կարդում։ Դե թող պաշտպանության նախարարն էլ ներկա լինի, որ համ իրա ասացի համար պատասխան տա, քննիչն էլ իրա ասացի համար պատասխան տա, եւ վերջապես ինչի փախակ, եթե վախենալու բան չունեիք, ինչի փախակ, նստեիք միջևեր, բայց ի՞նչ եք կարծում, ծնողը ուզում եք այն հավի պես 10 տարիա բողոքում եմ, 10 տարիա երեխաս տարի սպանել են, հանցագործությունները կոծկում են այս վիժված քննիչները, ու ես պիտի նստեմ խելոք, լսեմ եւ նայեմ, թե այդ վիժված քննիչը Մովսիսյանը, որը որ իմ քննիչն էլ ա եղե գործով իմ տղայի սպանության, նստած էս պատի տակ ժպտում ա, ու միշտ ինքը դատավարական գործողությունների ժամը, դատարաններում դատավարությունների ժամանակ էլ ա ինքը քթի տակ քմծի ծաղով ժպտում, նայում մերեսին, ոնց որ ձեռ առնի, գնա ժպտա իր երեխու մահվան վրա, երբ որ իր երեխան կմեռնի, թող գնա ինքը նստի ու ժպտա։